Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, հասկանում եմ, որ վերջին օրերին բոլորիս մոտ էլ նույն տրամադրությունն է, նույն անհանգստությունն է, մարդկային լեզով ասած մեզանից ոչ մեկն էլ իր տեղը չի գտնում, մենք հերթական անգամ այս իբր խաղաղության դարաշրջանի պայմաններում ունենք զոհեր, նահատակված, մարտիրոսված, հերոս զինվորներ, եւ իհարկե այս 30 տարիները մեր անկախության ցույց են տվել մեկ հստակ բան, որ մեր հայոց բանակը միշտ էլ ապահովում է յուրաքանչյուրիս անվտանգությունը եւ փառք մեր հայոց բանակին, բայց մի բան կա, որ եւս հստակ է, որ բանակը պետք է հզորացնել, բանակի կողքին պետք է կանգնել, բանակին պետք է սատար լինել, այլ ոչ թե որևէ կերպ թուլացնել, քանդել կամ հեղինակազրկել։ Հասկանում եք, բանակը, պետականությունը, մենք սրա մասին իհարկե բազմիցս խոսել ենք, հզորանում է ոչ թե սևերի ու սպիտակների բաժանելու միջոցով, այլ միասնականությամբ։ Պառակտելը բերում է միշտ էլ այնպիսի իրավիճակի, որում մենք հիմա հայտնվել ենք, եւ սա ոչ թե հատուկ սպեցիֆիկ մի իրավիճակ է հայ ազգի համար կամ Հայաստանի համար, այդպես չէ։ Պատմության բոլոր օրինակները այլ երկրների, որտեղ եղել է պառակտում, որտեղ եղել է հասարակության բաժանում, իրավիճակը եղել է այսպիսի։ Մի բան եւս հստակ է, օրվա իշխանությունները արդեն 4 տարի է իշխանությունը, 4 տարի։ Մենք չենք խոսում 1 ամսվա մասին, 4 ամսվա մասին, մենք խոսում ենք 4 տարվա մասին։ Եվ 4 տարվա ընթացքում մշտապես միշտ փնտրել մեղավորների եւ միշտ փախնել պատասխանատվությունից, այդպես չի լինում։ Այդպես նորից հայտնվում ենք այն վիճակում, որում այսօր կանք, երբ իրականում ապագայի նվազագույն հստակության, կանխատեսելիության աստիճանն էլ չունենք։ Չի կարող այսպես լինել, սա նորմալ չէ։ Այն պայմաններում, որ հունիսի 27-ին օրվա իշխանությունների թիվ 1 պաշտոնյան հրավիրում է Մամլո Ասուլիս, ճակերտներում Մամլո Ասուլիս, որովհետև բացառապես մեկ լրագրողի հետ է խոսում այդ ընթացքում, բոլոր դեպքերում խոսում է նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին, խոսում է Լաչինի մասին, խոսում է Աղավնոյի մասին, չի խոսում Սուսի մասին, որովհետև կարծես նույնիսկ տեղյակ չէր Սուս համայնքի մասին, բայց որևէ կերպ չի հիշատակում այդ նույն, ենթադրենք, 3-վա կառավարության միստի ընթացքում հնչեցված պլանի այդ ճանապարհի վերաբերյալ մշակման սկզբունքի մասին, դրույթի մասին։ Մի բան էլ ավելին, խոսում է հունիսի 27-ին, որ արդեն իսկ կա նախնական համաձայնություն։ Ինչ համաձայնություն, ոնց կարող էր լինել համաձայնություն, եթե նույն 3-վա կառավարության միստի ժամանակ հայտարարվում է, որ որևէ թուղթ չի ստորագրվել, որ այդպես կոչված հենց նոյեմբերի 9-ում հիշատակված ծրագիրը, պլանը չի ստորագրվել, բայց ի՞նչ նախնական համաձայնության մասին է խոսքը։ Չէ՞ որ պետք է մի կոնկրետ փաստաթուղթ ստորագրել, որի շուրջ ունենալ համաձայնություն, նոր ունենալ համաձայնություն առանց ստորագրելու, այսինքն։ Դրա համար, երբ որ ընդդիմությունը ասում է, թե ինչ գործողություններ է այս իշխանությունը նախապատրաստում, ախր հենց իշխանությունը, դա հետո ինքը հաստատում է, ամբողջ ցավը դրանում է, հենց ամբողջ ցավը դրանում է, ու հիմա էլ տեսնում ենք, որ իրենց այսպես կոչված խոսնակներով կամ այլ կարգավիճակ ունեցող մարդկանցով փորձում են նորից մեղավորնել փնտրել, նորից, ախր թիվ 1 մեղավորնել, թիվ 1 պատասխանատունել օրվա իշխանությունն է, եւ դա պետք է ի վերջո ունենալ այդքան հասունություն գիտակցելու։ Ես հասկանում եմ ինչի համար չեն գիտակցում, ես վստահ եմ նաև ձեզանից շատերը, սիրելի հայրենակիցներ ջան, դուք եւս դա հասկանում եք, իրենք չեն ուզում առերեսվել իրականության հետ, չեն ուզում առերեսվել իրենց պատասխանատվության, իրենց մեղավորության հետ, որտեղ ցանկացած սթափ հայրենասեր մարդ, երբ առերեսվում է նման պատասխանատվության եւ նման մեղավորության հետ, առնվազն չի շարունակի պաշտոնավարել, առնվազն չի շարունակի լինել իշխանություն։ Խոսում ենք ինչի մասին, չէ՞, Եռակողմ հայտարարության դրույթներից,
ամենակարևորներից մեկը ռազմագերիների վերաբերյալ դրույթ։ Մինչ օրս չի կատարվել։ Մինչ օրս չի կատարվել ու նման պայմաններում, երբ ձեռք են բերվում տարատեսակ բանավոր հերթական, որտեղ սա նաև դրա հերթական ապացույցն է, նախնական համաձայնություններ, ունենում ենք այն իրավիճակը, որ ունենում ենք։ Իսկ կարող է ի վերջո, եթե իշխանությունը այդքան սթափություն ունենար, այդքան հայրենասիրություն ունենար, Հայաստանի ու Արցախի շահը սպասարկելու կամք ունենար, վերջ տար այդ ամենը։ Եվ երբ որ ռազմագերիների վերաբերյալ դրույթը չէր կատարվում ու մինչ օրս էլ չի կատարվում, ասվեր, որ որևէ այլ գործողություն չի կատարվել, որտեւ դա չէ, որ նոյեմբերի 9-ի առանցքային դրույթներից մեկը։ Եվ հիմա արդեն բախվում ենք այն իրավիճակին, որ մեկ այլ դրույթ է, կրկին խախտվում է, կրկին։ Եվ ի՞նչն է դրա արձագանքը։ Խոսել ընդդիմությունից, իսկապես։ Իսկ իշխանության պատասխանատվության բաժինը այդտեղ ո՞րն է։ Ասել, որ միջազգային հանրության արձագանքը պատշաճ է, ասել, որ նույն Ռուսաստանի Դաշնության կամ ԱՄՆ-ի կամ Եվրոպայի Միության արձագանքը պատշաճ է, իհարկե ոչ, չի կարող լինել պատշաճ, դա ակնհայտ է, բայց մենք կարծես թե այդ երկակի ստանդարտների իրականության հետ բախվել ենք 44 օրյա պատերազմից սկսած, սա նորություն չէ։ Մենք տեսնում ենք նույն այդ տարբերությունը արձագանքների, ցանկացած այլ զինված պատերազմական գործողությունների ժամանակ եւ հիմա։ Բոլորի համար ես չեմ պատկերացնում սթափ իրավիճակը նայելով, մեկ այլ կարծիք ունեմ։ Ադրբեջանի քաղաքականությունը էթնիկ զտման, ցեղասպան քաղաքականություն է։ Բայց պատկերացրեք, եթե մեկ օր վեր ենք անում, Հայաստանի իշխանությունները ասում են, որ սա էթնիկ զտման, ցեղասպան քաղաքականություն է, միջազգային հանցագործություն է ռազմաքաղաքական իշխանությունից Ադրբեջանի, բայց դրանից մի քանի օր անցել ասում են, որ գիտեք, մենք պետք է ամեն կերպ բանակցենք, խաղաղություն լինի եւ այլն։ Երբ դու դեռ են առաջին քո հայտարարածին տեր չես կանգնում, իսկ միգուցե խնդիրներից մեկն էլ այդտեղ է, իսկ միգուցե ոչ թե ոչ, այլ դա հստակ է, որ այդպես է։ Իսկ մի բան էլ հարցնեմ, զուտ առիթից օգտվելով։ Իսկ եթե այս օրինակ 2020 թվականի նոյեմբերի 9-ից մինչ օրս ներառյալ, եթե ոչ թե մարտեր առանց կանոնների հիշեցնող ոստիկանների պարգևավճարներ տալով, իրենց թվականակը ավելացնելով, այն հայտնի ոստիկանների մասին եմ խոսում, այ իրենց փոխարեն բանակի վրա այդ ամբողջ ռեսուրսը դրվեր, կարող է իրավիճակ փոխվեր։ Իսկ եթե ենթադրենք նոյեմբերի 9-ի դրույթները Ադրբեջանի կողմից կոպտորեն խախտվում են, ինչի համար պետք է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայացուցիչները, եթե այդպիսին եղել են Ադրբեջանում, ինչի համար են դուրս բերվում, եթե դա հղում է արվում նոյեմբերի 9-ի փաստաթղթին, ինչի համար, եթե մյուս կողմը ամեն ինչ խախտում է, ինչով է դա պայմանավորված։ Կարելի է դրա պատասխանը ստանալ, զուտ ուզում եմ հասկանալ։ Իսկ եթե ենթադրենք պարգևավճարներ բաժանելու փոխարեն այդ ամենը դրվեր հայոց բանակի վրա, կարող եմ ենթադրել, որ այսօր հնարավոր է մենք զոհեր չունենայինք, որովհետև նաև կարելի ասել զինված գործողությունների մասով հիմնականում միշտ տեսնում ենք այն իրավիճակը, որ կարծես թե պարզապես զինվորական տեխնիկայի որոշակի առաջ լինելու մասով է լինում միշտ խոսակցությունը թշնամու կողմից։ Իսկ միգուցե պետք էր հենց անել այն, որ այդ ամբողջ ռեսուրսը դրվեր բանակի վրա, որ որոշակի այդ դիսբալանսը խափանվեր, բայց նաև չեմ կարող չասել, թե ինչպես հենց Արցախից Մետաքսեն շատ հստակ արձանագրել էր, որ ինչպիսի սխրանքներ է գործել մեր բանակը, տղերքը, հերոս տղերքը, որ կարողանում են հողն ու ջուրը մեր պաշտպանեն։ Հետևաբար գալիս եմ նույն մտքին, բանակին պետք է միայն աջակցել ու սատար կանգնել, որ զինվորը մշտապես գիտակցի, որ իր մեջ կա ամուրը, դա բնական է, բայց մենք նույնիսկ այդ նվազագույնը չենք կարողանում ապահովել, որովհետև օրվա իշխանությունների համար շատ ավելի կարևոր են խաղաղ ցուցարարներին ծեծող, 2000-ից ավելի խաղաղ ցուցարարի բերման ենթարկող ոստիկանները, քան զինված ուժերի զինվորները։ Դա էլ է փաստ, կարծում եմ դա բոլորի համար է փաստ։
Միգուցե նույնիսկ կարելի էր այդ վարժությունը կատարել եւ տեսնել, թե քանիսն են իրենցից պարգևավճարներ ստացել եւ քանիսն են օրինակ զինվորներից պարգևավճար ստացել։ Ու նորից եմ ասում, խոսքը կոնկրետ տեսակ ոստիկանների մասին է, շատ կոնկրետ, բոլորի համար հստակ տեսակի։ Ամփոփելով խոսքս հետեւյալն եմ ուզում ասել, որ իսկապես ընդդիմությունը եւս բնական է, ունեցել է եւ ունի թերություններ։ Բայց մի բանում կարող եմ ասել, որ հստակ է եղել մեր գործողությունները։ Մենք որևէ կերպ չենք պատկերացրել, որ պետք է նահանջ ունենանք մեր գաղափարներից, մեր պայքարից, եւ չենք ունեցել։ Կարող էինք լինել ավելի արդյունավետ, կարծում եմ այո։ Բայց առնվազն որևէ մեկը կասկածի տակ չի կարող դնել, որ մեր կողմից նախաձեռնվել էր իսկապես գրեթե բոլոր հնարավոր գործողությունները։ Բայց գործ ունենք մի իշխանության հետ, որ շատ հստակ եմ ուզում էլի այս մասը ֆիքսենք, որ այն ոստիկանները, որոնք ծեծում են խաղաղ ցուցարարների, արգևավճար են ստանում։ Այսինքն իրենք խրախուսում են այդ վարքագիծը, այդ աստիճան կարճած լինելով իրենց աթոռին։ Եվ սա է ժողովրդավարական արժեքները։ Էլ չեմ խոսում այդքան մարդկանց կալանավորելու մասին, յուրաքանչյուրն էլ ապօրինի կալանք, յուրաքանչյուրն է, բայց սա է իրականությունը։ Հետևաբար իսկապես մի բանով վստահ եղեք, ընդդիմությունը որևէ կերպ չի նահանջելու իր հայտարարած պայքարից։ Եվ այստեղ նույնիսկ ընդդիմություն եզրույթն էլ տեղին չէ, սա իսկապես համազգային շարժում պայքար է, որովհետև իսկապես մենք հասկանում ենք բոլորս էլ, որ սա հանուն Հայաստանի է, հանուն Արցախի։ Եվ այն ամենը, ինչ բարձրաձայնում ենք, շատ ցավով եմ ասում, տարաստված, որ այդ ամենինչում մենք սխալ լինենք։ Բայց օրվա իշխանությունները ցույց են տալիս նաև, հենց իրենք էլ իրենց խոսքով են հաստատում դրանց իսկություն։ Սա է իրավիճակը։ Ինչպես ասել էինք, պետք է պատրաստ լինենք ցանկացած սցենարի, աստծով եւ Աստված, որ մեր զին ծառայողները լինեն խաղաղության մեջ, լինեն վճռական եւ թողել ոչ մեկ չպակասի, ոչ մեկ։ Իսկ առողջական խնդիրներ, մարմնական վնասվածքներ ստացած մեր զին ծառայողներին ջրոպե շուտ ապաքին։ Շնորհակալ ենք տղերք ջան, հարկ ու պատիվ Աստծո։